Connect Forever հետևողներ, ես Մայիս Կարիբյանն եմ, նորից կրկին live stream ենք անում և շտապում եմ ներկայացնել իմ այսօրվա թանկագին հյուրին, Pastor Tony-ին. Բարև Pastor Tony. Բարև, ինչպես ես Մայիս ջան? Լավ եմ, դու ոնց ես? Շնորհակալություն, որ իմ առաջարկը չմերժեցիր և մասնակցում ես մեր ծրագրին, հույսով եմ այսօրվա ծրագիրը ինչի մասին որ պիտենք, օրհնություն կլինի բոլորին. Ամեն։ Մի փոքր քո մասին, եթե կարելի է, գիտեմ շատերը քեզ գիտեն, բայց որոշները միգուցե առաջի անգամ լինեն։ Տարիներա դու պաստոր ես, քո մասին մի փոքր խնդրում եմ ներկայացիր։ Տիրոջ ողորմությունով 20 տարի արդեն Մայիս ջան ծառայում եմ, ինչպես գիտես։ Այո։ Սկսել եմ Foursquare եկեղեցի մեջ։ Այո։ Սրանից 20 տարի առաջ, 1996 թվին։ Վաո։ Եվ Աստված արտոնեց, որ հայկական մի ծառայություն սկսվեց ամերիկյան եկեղեցվո մեջ, որը տարիներից հետո արդեն Տերը ընդարձակեց տարածքս ավելի շատ համազգային և տարբեր ազգերի մեջ ծառայելու, անգամներ մոտ 20 անգամ Տերը ինձ օգտագործելով Իսրայել տարավ, և ընդեղում մարդիկ ապաշխարեցին, շատ մարդիկ ջրով մկրտվեցին, բավականի մեծ կարելի ասել ազդեցություն թողեց մանավանդ Երուսաղեմի հայերի կյանքի մեջ, որով կապ եղավ մեր եկեղեցու և այդ ժողովրդի մեջ։ Միևնույն ժամանակ օգնեցինք եկեղեցիներ կառուցել հենց Հայֆայի մոտ գտնվող Նահարիա քաղաքի մեջ, արաբական եկեղեցին, մեր եկեղեցին երկար ժամանակ փոքր եկեղեցի լինելով, բայց հովանավորեց այդ եկեղեցին։ Միևնույն ժամանակ Աստված արտոնեց այս տարիների ծառայության մեջ, որ Հայաստան անգամներ գնամ և այդ ծառայությունների հետևանքներ, որ բավականի ավետարանիչներ եկան Ամերիկա, իմ տանը մեջ մնացին, հետո իրանք եկեղեցի սկսեցին, այսօր տեսնում ենք, որ կան եկեղեցիներ, որոնք Աստված կարելի ասել ոչ թե ծնել է, այլ կառուցել է Տերը հենց հարավային Կալիֆոռնիայի մեջ մեր եկեղեցի փոխհարաբերությամբ, և միևնույն ժամանակ տարբեր ազգերի մեջ ծառայություններ ա եղել։ Աստված օրհնել ա և շարունակում ա օրհնել, մեր վերջի օրհնությունն էլ, ինչպես որ հիշում ես, մի երկու շաբաթ առաջ Պաստոր Բենի հինն էր, որ եկավ մեր մոտ։ Ես անձամբ շատ օրհնված եմ և շնորհակալություն Աստծուն, որ քեզ օգտագործել է, այդ առիթը ստեղծել է։ Ուրեմն, սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, եթե ուզում եք Պաստոր Թոնի հետ կապնվել ինչ-որ հարցով, թե կլինի մասնակցեք իրա չերչը կամ իրան հրավիրեք ձեր չերչը, ինչով որ կարող է ամշոր Պաստոր Թոնին օգտակար կլինի, ու live stream-ի ներքևում ես նաև դրել եմ Pastor Tony-ի website-ը, որի միջոցով կարող եք անձնապես կապնվել Pastor Tony-ի հետ։ Ումը Pastor Tony, մի փոքր արդեն քեզ ասել եմ մեր շոուի մասին, 4 կետերը, որոնք են հավատք, ընտանիք, առողջություն, ֆինանսներ, այսօր ավելի շատ ուզում ենք հավատքի մասին խոսանք եւ որպես տարիների pastor ես համոզված եմ, որ Աստված քեզ շատ բաներ է սովորել, սովորացրել հավատքի մասին, թե կյանքի տարբեր պահերին ինչպես կարողանալ լսել Աստծո ձայնը եւ հետևել եւ փորձել Աստծո խոսքով առաջնորդվել ոչ թե մարդկային մտքով։ Ամեն։ Ես քեզ հարցեր կտամ եւ դու քո փորձառությամբ եւ ինչ Աստված քեզ սովորել է կիսվի համ իմ հետ, համ մեր հետեւողների։ Ամեն։ Առաջի հարցս այս է. հավատքը իր մեջ շատ մեծ թափիկ է, որ շատ բաներ կա դրա մեջ, բայց ուղղմը հարցս ավելի կոնկրետ եմ ուզում տալ։ Ինչպես ես կամ ինչ ես սովորել, երբ որ կյանքում գալիս է ժամանակ կամ պահեր, որ այսպես ասած դժվարություններ ու նեղություններ ու կոպիտ ասած թարս բաներ է լինում, ինչպես ես դու դրան նայում եւ Աստված քեզ ինչ է սովորացրել։ Մարդկային բնությամբ բնականաբար ես շատ ինքս տկար անոթ եմ եղել եւ մինչեւ այսօր եմ փորձում այդ տկարության մեջ մնալ, ինչպես Պողոսն է ասում, եւ իրանով զորավոր լինել, եւ այդ նեղությունները, դժվարությունները անխուսափելի են։ Մենք գիտենք, որ Աստված իր զավակների կյանքի մեջ թույլատրում է այդ բոլորը եւ նպատակ նպատակ։ Այո։ Եվ Հռոմեացի ցուցի մեջ, եթե հիշեք, 8-րդ գլխի մեջ ասում է ամեն բան բարի գործակից է լինում Աստված սիրողների, որը Աստու կողմից կանչված են եւ ունեն այդ կոչը։ Բնականաբար ես իմ կյանքի ընթացքում շատ մեծ խոչընդոտների եմ հանդիպել եւ անգամներ հուսահատության մեջ
ուզել եմ որ ուղղակի մի ճանապարհ ճարեմ այդ նեղությունների տակից փախնեմ այո բայց գորենտացիսի մեջ նորից Պողոս Արաքյալն ասում է որ կերպ կերպ նեղությունների ժամանակ Աստված նաև ինքն է ճանապարհ մեզ ցույց տալիս որ կարողանանք այդ նեղության տակից ոչ թե տիրոջ ներկայությունից փախնել բայց խնդիրը սա է որ մենք միշտ մեր ադամական հին բնությամբ ուզում ենք փախնել Աստուծել եւ Աստված հետ է գալիս կամ ինչպես որ ոմանք ասում են ուր է իր Աստված եւ երբ որ ես այս նեղության մեջ եի երբ որ դժվարության մեջ է Աստված բոլոր բաների մեջ ներկա է մենք ենք որ հեռանում ենք փախնում ենք ասածի պես ամեն եւ մայիս ջան շատ հետաքրքիր է ինչպես որ ես տեսնում եմ քո կյանքի մեջ էլ դու հարատևող անձնավորություն ես եւ գնում ես մի շարժ խոսում ենք որ ինչպես սիրում ես գնաս եւ հաղթահարես նեղություններին ու չես ցող նեղությունը քեզ հաղթի այլ դու ես հաղթում նույն բանը աստված իմ կյանքի մեջ է արել եւ ամենակարևոր դասը որ ես ունեցա անցած տարի էր որ հոկտեմբեր ամսից իմ մի հատ զավակս իր ամուսնուց հեռացավ երկու զավակով հետ վերադարձավ տուն սա ինձ համար 12 տարի համար է 16 տարվա ամուսնությունից հետո իրանց շատ ծանր էր թեև ես տարիներ այո տարիներ աղոթում էի որ իմ դուստրը եւ իր ամուսինը վերադառնան եկեղեցի եւ իրենց հավատքի սկզբունքների վրա նորից վերահաստատեն բայց աստու ճանապարհները մեր ճանապարհները չէ եւ իմ վրա շատ ծանր նստավ այդ ընթացքում աստված ինձ օգնեց ես մի կարճ ժամանակով Իսպանիա գնացի հրավիրեցին ընդեղ ինձ այդ 15 օրվա մեջ աստված բավականին զորավոր գործ արեց ին ներսեդիս բարձրացնելու բայց վերադարձին անմիջապես մի երկու ամիս չանցած իմացակինս քաղցկեղ ունի այն էլ 4-րդ ստադիայի եւ դա ավելի մեծ հարված իմ համար եւ մտածում եմ թե ինչ է կատարվելու սա ինչ է աստված ինչ է ուզում սովորեցնել ու մի օր իմ բոլոր տկարությունների մեջ երբ որ փորձում էի աստվածաշունչը ձեռքս առնել եւ Աստու հետ փոխհարաբերվել եւ միևնույն ժամանակ ծառայել ժողովրդին անպակումի կարելի ասել մարգարեությամբ հին ուխտից աստված հետս խոսեց անպակումը ինքը մի մարգարե էր որ անընդհատ աստուն ասել ուր ես աստված չես տեսնում ինչա կատարվում եւ այդտեղ մենք տեսնենք երրորդ գլխի մեջ հատկապես մի հատ այդ արքիր բան է ասում անպակումը իր բոլոր փորձառություններից առաջ մեկ գլուխ բողոք հետո աստված իր հետ սկսում է լռել հետո լռությունից դո խոսել եւ ինչ է ասում ասում աստված որոնում է հետարքերը տեսնի որ արդյոք հավատք կգտնի եւ արդարը հավատքով կապրի ահավասիկ այս խոսքը Պողոս Արաքյալը նոր ուխտի մեջ վերցրել է եւ դա այսօր շնորհքի վարդապետությունը որ կար ուզում են տեղից են վերցնում որ արդարը հավատքով կապրի նշանակում է հավատքով կփրկվի բայց դա չի նեղությունների մեջ աստված հավատքով է մարդ արածին, որը փրկելա, թույլ տալի որ հաղթահարի։ Իսկ ինչ որ ինձ զորացրեց, սիրելի հարազատներ, որ դուք դիտում եք այսօր մայիսի այս աստվածատուր ծրագրի մեջ, անպակումի վերջի երգն է, որ հետևյալն է ասում. Թեև թզենին, though the fig tree may not blossom, չծաղկի, nor fruit be on the vines, եթե մինչև իսկ որդի վրա կամ որդատունգի վրա պտուղ չլինի, հետարքիրա։ Though the labor of the olive may fail, minchevis yete tzenim ira gorsneutyuna sti, and the fields yield no food, yev arteri mech ptugh chelini kam kerakur chelini, though the flock may be cut off from the fold, minchevis yete parakh ktervi, vochkharnere ktervven, and there be no herd in the stalls, yev arjar chelini gomuma, yet I will rejoice in the Lord. Բայց այդ ամենից հետո դեռևս ես տիրոջ մեջ ուրախանամ։ Այո։ Տերը կլինի իմ ուրախ։ Սա մի բարձրունք է հոգևոր։ Սա հավատքի իրական տեղն է։ Աստված ցույց կտա երբեմն մեր ամեն հնարանները։ Եկեղեցի, եթե հովիվես ծառայությունը ցամաքի, կյանքի խնդիրների մեջ ֆինանսական, ընտանյական, այդ բոլորը միգուցե ցախողի կամ մարդկային հասկացողության բոլոր լեվելների վրա, բայց Աստված ըտեղա որ ուզումա դու իրանով ուրախանաս։ Եվ ասում եմ, yet I will rejoice in the Lord, I will joy in the God of my salvation. Ես իմ փրկության Աստծով այդտեղ կուրախանամ։ Նշանակում է դա ամենաբարձր գնահատեմ կյանքիս մեջ։ Այն բոլոր բաները երկրորդ, երրորդ, չորրորդ, տասերորդ կդառնան կյանքիս մեջ։ Այո։ The Lord God is my strength. Ահա վասիկ այդտեղ է, որ մարդը իր զորությունը, ինչպես սկզբից ասեցի, տկարության մեջ ինքն է զորություն, Աստուն դարձնում է քո զորությունը։ He will make my feet like deer's feet.
ասում է իմ ոդկերը նաք դարձնի ինչի պես եղնիկների ոդկեր պես եղնիկների ոդկերը ինչպես են բարակ սուր եւ գնում են շատ սուր տեղեր կանգնում են հետ աչքիրա and he will make me walk on my high heels եւ ինձ կքայլեցնի իմ բարձր կռունկների կամ բարձունքների վրա հավասիկ կյանքի դժվարությունները դառնում են նման մարդու համար այնպես մի տեղ որ այլևս չի կանգնում, չի վախենում, չի սարսափում, այլ նեղությունների վրա քայլելով անցնում է։ Սա է որ ինձ Աստված սովորեցեց այս նեղությունների մեջ։ Եվ սա ես փոխանցում եմ ձեզ այսօր սիրելիներս։ Շատ լավ։ Շատ հետաքրքիր եւ շատ համոզիչ պատասխաներ։ Ես անձամբ շատ բաներ սովորեցի Փաստոր Թոնի եւ համոզված եմ ոչ թե միայն դու, ոչ թե ես, մենք բոլորս մեր կյանքում ունենում ենք փորձություններ եւ հիշում եմ Աստծո խոսքի մեջ մի տեղ գրված է որ Աստված երբ որ մեզ փորձություն է տալի այնքաննի է տալի որ մենք կարողանանք նաև հաղթահարենք ամեն բայց գաղտնիքը ինչու՞ է իմ կարծիքով որ ինչպես քիչ առաջ նշեցիր որ մարդկային չմտածեն ամեն այդտեղ է որ շատ ժամանակ մենք սխալվում ենք ես անձամբ կարող եմ դա էլ վկայել որ այն ժամանակները երբ որ մարդկային եմ մտածել կամ փորձել եմ մարդկային փորձել իմ դժվարությունները հաղթահարել այդտեղ է որ ամենամեծ սայթակումն եմ ունեցել։ Անպայման։ Շատ լավ։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ Pastor Tony տվյալները ես նաև ավելացրել եմ link-ը ներքևում, կարող եք ծանոթանալ իր ծառայություններին, եթե հարցեր ունել, անձամբ իր հետ կապնվել։ Pastor Tony, մյուս հարցը, որ ուզում եմ տամ, գիտեմ քիչ առաջ խոսում էիր անցած տարի էր որ նորից Հայաստանը իր թե այս տարվա մեջ է որ մի բան էլ քեզ Աստված բացահայտեց, սովորացրեց, որ քիչ առաջ գուզե եթել բաժնեկցել։ Իհարկե ժամանակը քիչ է, բայց կարծում եմ եթե կարող ենք։ Որ the Darberg engineer-ով ես Աստված կարամասել ամեն անգամ որ հեռացել եմ Միացյալ Նահանգներից եւ այցելել եմ Հայաստան, ինձ աջակցել որ մասն էր ձեր միտքը։ Որ եկեղեցիներում մի քարոզ էիր տալ։ Հենց այս ամբակումի երկի մասին է, որը բավականի մարդիկ քաջալերվեցին, որովհետև զգացին, որ Աստծո հոգին ինչ որ կերտել է մի իրավիճակ իմ կյանքի մեջ, հաղթական իրավիճակ, որը իսկապես երկ չի կապված։ Այսօր բոլոր ես սա կարեմ ասել ամբողջ իմեությամբ, որ բոլոր քրիստոնյա վերստին ծնված իրական քրիստոնյաների կյանքի հիմքը պիտի լինի աներևույթի վրա։ Եթե մենք աներևույթի մեջ կարողանում ենք տեսնել Աստծո հաղթությունը եւ դա ներգրավել հավատքով մեր կյանքի մեջ դա վերցնել, դա արդեն քրիստոնեական հաղթությունն է, որտեւ հայտնության գրքի մեջ մենք տարբեր տեղեր տեսնում ենք, որ ասում են նրանք, ովքեր հաղթեցին իմ հետ թակավոր են, նրանք, ովքեր հաղթեցին, the overcomers, the overcomers, the overcomers. Who are the overcomers? People that will overcome the natural with the supernatural or overcome the spiritual հոգևոր աշխարհի իրականությունները կփոխարինեն ֆիզիկական աշխարհի երևույթների հետ եւ դու նրանց վրա ապավինած կգնաս եւ հաղթությունը կառնես։ Շատ լավ, շատ լավ։ Շնորհակալ եմ։ Մի փոքր ուզում եմ նաեւ մեջբերում անել, որ ես Pastor Tony-ից ամեն անգամ շփվելուց շատ բաներ եմ սովորում եւ Pastor Tony-ի քանի որ մեր ժամանակը սահմանափակ է որպես ոգևորիչ խոսք այն մարդկանց, ովքեր այս պահին անցնում են դժվարությունների միջոցով։ Տարբեր տեսակ, կարևոր չի անհատապես նշեմ ինչեր, ինչ խորհուրդ կտայր։ Ամենակարևորը ինչի վրա իրանք ֆոկուս դնեն։ Առաջի խոսքերիցդ մեկը, Մարիս ջան, հետևյալն էր, որ դու ասեցիր, որ հավատացյալը կամ իմ կյանքի վրա օրինակ բերեցիր, որ ես Աստծո ձայնը լսող մարդ եմ եղել, Աստված խոսել է իր ողորմությամբ։ Եվ ես խորհուրդը սա է. Աստծո ձայնին հետևել։ Անգլերենի մեջ շատ ավելի գեղեցիկ է հնչում, Be still and know that I am God. Հանդարտ եղիր եւ իմացիր, որ ես Աստված եմ, այդ հանդարտության մեջ մեր լսարանները բացվում են։ Երբեմն, երբ որ մենք շատ մեղություններ ենք ունենում, Մարիս ջան,
եկեք նայենք Եղիային, որ ինքը Աստծո մարգարե էր, եւ Հեզաբելի նման մի կնոջ դեմ դուրս եկավ, եւ նրա 500 սուտ մարգարեն էին սպանելուց հետո, անմիջապես նա մի խոսքի վրա փախավ, շփոթության մեջ 40 օր ճանապարհ գնաց, կերակրվեց, բայց երբ որ մտավ այդ քարանձավի մեջ, նա որոնում էր Աստծուն եւ նրան հայտնվելը երկրաշարժի մեջ, քամիների մեջ, մեծ բանի մեջ, ինչու, որտեւ կորցրել էր Աստծո իրական ձայնը լսելու կարողությունը մի պահ, շփոթության պատճառով, նեղությունները շփոթություն է բերում, դժվարությունները շփոթություն է բերում, բայց ինչպես Աստված ասեց, ասես դուրս արի քարայրից կանգնիր, եւ երբ որ ինքը կապ դուրս կանգնեց եւ գլխի վրա այդ կտորը դրած սպասում էր, Աստված ընդեմ մի բան ասեց, փոքր մի ձայնով, a still small voice, այդ փոքր ձայնի մեջ Աստված կարողացավ իր հետ խոսի, եւ այդ փոքրիկ ձայնը ներ որ առաջնորդեց նրա կյանքի վերջի ընթացքը, որը նրանցից մեկն էր Ջեհու թագավորին ընտրել է եւ Հեզաբելին կործանել է։ Մենք այսօր շատ մեծ Հեզաբելների առաջ ենք կանգնած, բայց Աստծո ձայնը լսելով մենք պիտի ընթարաճվենք եւ գնանք հաղթենք։ Շատ լավ։ Շնորհակալ եմ Pastor Tony, եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել քո ժամանակի համար, քո խորհուրդների համար, այնպես որ սիրելի հետևողներ, հետևեցեք մեր ծրագրերին, բաժնեկցեք մյուսների հետ, մեր ամբողջ նպատակը, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ այս հարցերով, այս խորհուրդներով կարողանանք օգտակար լինենք մեկս մյուսին։ Ամեն։ Աստված օրհնի ձեզ, մնացեք խաղաղությամբ։ Ամեն։ Ստեցյուն։ Ստեցյուն ձեզ։